Կոնֆետը են ուզե, կոնֆետը տերնենք։ Խաղալիք են ուզե, կա, հեծանիվ են ուզե, կա, երկու հոգի ծյունանուշեր ուզե, ծյունանուշներ կա, խաղաղություն են ուզե, կբերենք։ Գյումրեցի Ձմեր պապը չսպասեց դեկտեմբերի 31-ին ու դեկտեմբերի 21-ին հեծանը Վարշավ կազմակերպեց Գյումրիի փողոցներով։ Նա շրջեց անակնկալ մատուցելով Գյումրիի երեխաներին ու մեծերին։ Արսեն Վարդանյանը Գյումրին մեր տունն է նախաձեռնության հիմնադիրներից է։ Սա նախաձեռնություն է, որին կարող է միանալ ցանկացած ոք, ով ունի լավ գաղափարներ Գյումրին զարգացնելու համար։ Մեր ընկերներով ամեն մեկը տարբեր կազմակերպություններում կամ որպես անհատ Որոշակի քայլեր կամ ինչ-որ միջոցառումներ, նախաձեռնություններ իրականացնում ենք Գյումրիում։ Հետո եկան մի պապը, որ որոշեցինք միավորվել։ Գաղապարները ամեն մեկս մեր մեջ տանջում էին այդ գաղապարները, հետո չէին իրականացվում։ Այսինքն բերենք մենք միավորվենք, գաղապարները մենք ունենք, մենք մեզնով իրականացնենք, միտեղից կգտնենք այդ միջոցները։ Եվ իսկապես այդպես էլ եղավ։ Ձմեր պապիկը առաջինը ուղևորվեց Սուրբ Հակոբ եկեղեցի, այնուհետև անակնկալ մատուցեց տնակային ավաններում ապրող ընտանիքներին։ Բարձես։ Բարձես։ Ձմեր պապն է ձեզ հյուրեկը։ Արեք առաջ։ Դու նա փոքրիկներ ունի։ Ունենք մեկը պարտեզի, մենն էլ օրոցի մեջն ենք։ Վայ, ի՞նչ լացք են ես քուրի։ Հա՞։ Արեք ես։ Նա այս ձմեր պապը քեզ ինչ է բերել, դու կոնֆետ կսիրես։ Հելը չես ուտի կոնֆետ։ Վերցրու։ Բարձես։ Բարձես։ Ես ինչի՞ կուրասած։ Ինչ է։ Մամա պապան դուրսեն գնացի լաս։ Այդ թաշկինակը դիջեպետ, որ սաղ տեղավորվի։ Եսը վերցրու։ Սիկե վերցրու։ Ես էլ։ Դե կանի աչկեր դարձունքն է սրպեմ մի հատ։ Հատ չեն սա։ Իկ մի կնեմ ծաղտած վեքի տավուներ ասոր է այնում են ամպուպվաճոր, կոշիկներն է խաշար, երբ ես դուրս են ախաղում են, ուրախ, ուրախ ծիծաղում է։ Եմ է բես կողապճան։ Անչի եկե հասին են ստել։ Հում է որպես այդպիսին ինքը սահադաշտներ, Գյումրիում սահադաշտի կառուցումներ, իհարկե ինքը շատ պարտ սկսվեց ամեն ինչը, զուտ էնտուզիազմի հիման վրա, դե միշտ ասում են, որ պեսիմիստները միշտ ճիշտ են, բայց օպտիմիստներն են փոխում աշխարհը, և այն ժամանակ շատ մարդիկ, նույնիսկ մեր ընկերներից, չէին հավատում, որ իսկապես Գյումրիում առանց անհրաժեշտ տեխնիկայի և այլ հարցերի պարզապես զուտ Երևակայության հիման վրա կարելի է ստանալ սահադաշտ։ Երիտասարդները ՄԱԿ-ի ասոցիացիայի ու Շիրակ կենտրոնի օգնությամբ ստեղծեցին իրենց խցաններով առաջին պատկերը, առաջին օդապարիկը։ Բենքսիի գրաֆիտիներից մեկը Գյումրիի պատերին տեսնելու ցանկությունն էլ Օսմ հիմնադրամի ֆինանսավորման իրականություն դարձավ։ Երիտասարդները նաև հեծանվային սպորտ են սիրում ու փորձում են տարածել այն Գյումրիում։ Այս ամենի գլխավոր նպատակներից մեկը նրանք համարում են ներքին զբոսաշրջության զարգացումը։ Միանամ շատ լավ արդարադիտություն կշրջանարվի։ Նաև մենք մեր մեքենաների, մեր պայուսակների, մեր համազգեստի վրա այդ պիդակները միշտ փակցնենք, չեմ արդագաղթելու։
թվացյալ ովքեր որ հնարավորություններ ունեն, այդ ամենը դերևս չի կարելի ասել, թե այս մյուսը չունի։ Եվ մենք կուզենք, որ հնարավորինս մեր հասարակությունը ուժեղ լինի եւ քայլեր կձեռնարկենք այդ ուղությամբ։ Այսինքն այս մեծագույնությունը ինքը պրոստը սիմվոլիկ ինչ որ մի ադամ օվկիանոսի մեջ կատիլ է, բայց հենց այդ կատիլով պետք է սկսվի այն ամեն ինչ, ինչ որ կուզենք ենք։ Իհարկե մարդիկ կան, ովքեր որ տարիների ընթացքում չաշխարին դա տարբեր ոլորտներում ինչ որ քայլեր կենեն, մենք իհարկե շնորհակալություն կուսենք այս մարդկանց, բայց կգնինք նաեւ որ ստանդարտ մոդելումները սպառել են իրանց ու անհրաժեշտ է այլ տեսանկյուն սմոլեգնալ հարցերին դիկյանի արվեստաբանների միջոցով, դիկյանի, չգիտեմ, արեստավորների միջոցով, դիկրնանի նույնիսկ ոլորտի հետ կապ չունեցող մարդկանց միջոցով։ Ձմեր պապիկը եզրափակեց իր ճամփորդությունը Գյումրիի հրապարակում։ Այստեղ նա երկար շրջեց ու ուրախացրեց երեխաներին։ Իսկ Գյումրին մեր տունն է նախաձեռնությունը եւս մեկ միջոցառում կազմակերպեց գյումրեցիներին ուրախացնելու ու ապացուցելու, որ Գյումրիից արտագաղթել պետք չի։ Բարև ապ ջան, ինչ-ես։ Այդ Երևանի շոկերից մեկը դորեմ հերում ենա, զգուշ եղի, փորձանք է բանը, մի անգամ կուկա։ Երեխեքի նորմալ շոկոլադ կտանես, տատիկներին, պապիկներին առողջություն կտանես, երկրին, սամանին, զինվորներին խաղաղություն, ուժ, կորով, ամեն ինչ կտանես, չմոռանաս, կստուգեմ։